Բարևձեզ, շնորհակալություն, որ ունեցիք մեր հրավերը։ Կառավարության փոփոխություն տեղի ունեցավ, մենք ճիշտ ասած երեք վաղ կայացած ընտրությունների հետ, բայց կխնդրեի, քանի որ առաջ չենք ունեցել, Տիկին Պարատյան ձեզ լսելու, պարոն Ալեքսանյանը մասնապատրաստել է այս թեմային, թե հարկավորեք որից խոսենք, ինչ կտա այս փոփոխությունը մեզ, դրա անհրաժեշտությունը կա թե ոչ, թե սա հերթական է, ուղղակի ժամանակավոր, միջև կայացած ընտրությունները եւ Ես չգիտեմ վարչապետի փոփոխությունը դեռ կառավարության կազմում փոփոխության կվերաճի թե չէ, կարծում պարոն Կարապետյան հայտարարում մտադիր է այդպեսի բան անել, բայց ունի պրոբլեմ, եթե չեմ սխալվում, համապատասխան մասնագիտական կարողությունների մարդկանց, բայց ես սա մամուլով եմ ասում, ինքս կոնկրետ չեմ լսել։ Եվ մյուս կողմից ես չգիտեմ, այսինքն իսկապես խնդիր դրված է և տնտեսության և կառավարության գործունեության այլ ոլորտների խնդիրները լրջորեն լուծել, չգիտեմ դա։ Առայժմ որքան ես հասկացա, պարոն Կարապետյանը խոսել է տնտեսության խնդիրների հետ կապված, իր դիրքորոշումը արտահայտել է, և դա էլ հիմնականում հարկման դաշտ բերելու կարծում և գազի գնի հետ կապված խնդիրն է։ Եթե այլ կարևոր բան է ասել կամ կասի առաջիկա հինգ շաբթի օրը, գուցե տեղյակ լինենք, բայց ես չեմ կարծում, թե հետ կապված է հարցներ, կինա հաճի կա, թե չի, որ խոսեց։ Ես շարունակեմ մի րոպե ասել, որ ես չեմ կարծում, թե հարկը եւ այլն սրանք Հայաստան, սրանք արտացված խնդիրներն են։ Հարկի եւ այլնի խնդիրներ առաջ են գալիս օրենքի չկատարումից, հասկանալի է։ Եվ հենց այս պահին է, օրակարգում դրված չի, որ երկիրը պիտի անցնի իսկապես իրավական կյանքի, այսինքն հարկվում է խոշորը, թե լուրջ հարկային դաշտաբերվում, թեթևացվում է հարկային հետապնդումը միջինի և փոքրի միջև, սրանք բոլորը լուծելու հարցեր են, եթե դատարանն է աշխատում, եթե հանիրավի հետապնդվողը, եթե խոշորի հետ հարկայինը գործ ունենալու դեպքում չգնա դատարան և դատարանով չլուծի այս խնդիրները, այսինքն ես չեմ կարծում, եթե լուծումը հենց մեր տնտեսության խնդիրների լուծումը այն է, ինչ պարոն Կարապետյան ասաց, բայց գուցե ինքը ցույց կտա առաջկայում, որ ինքը ավելի համակարգային և համալիր փոփոխություններ անելու, չեմ ուզում շտապել և ասել, որ չկա այդ խնդիրը, բայց առայժմ այդ հարցը չի դրվել և չի հնչեցվել և չի քննարկվել և չեմ կարծում, որ հիմա կարող ենք ռեալ գնահատել, թե ինչ մտադրություններով է նա վարչապետությունը ստանձնել։ Գազգնի հետ կապվածը էլի չգիտեմ, այսինքն արդյոք պարոն Կարապետյանը նկատի ունի այն ճորտային գազային պայմանագիրը, որ ՀՀԿ-ի գլխավորությամբ Հայաստանը ստորագրեց և հիմա կրակն է ընկել բոլորի մասներով, ոչ կարող է որևէ մեկի հետ գազի մատակարարման որևէ այլ հնարավորություն ստեղծել, ոչ կարողանում է և ոչ էլ կայլ է անում վերանայելու այն պայմանները, բայց չգիտեմ, չգիտեմ լուծումը, չգիտեմ, այսինքն հասկանալի է, որ իրանց եկող գազի հետ քննարկումները էլի ռուսգազարդի ծրքին է, հիմա ինչ չափով է դա մեր երկրի խնդիրը լուծելու կամ արդյոք ընդհանրապես դրվելու է մեր երկրի համար խնդիրը լուծելու հարցը, հատկապես որ հենց այն գլխից իրանից եկող գազատարի չափերի որոշողը եղավ Ռուսաստանը, դարձյալ չգիտեմ, այսինքն գազի գնի հարցի լուծումը որն է այստեղ լինելու, վերանայվելու այդ պայմանագիրը, վերանայվելու է միայն գնի մասով, թե նաև վերանայվելու է այս կախվածության ժամանակի և վերանայվելու է նաև կառավարման մասով, մենք չգիտենք այս բոլոր հարցերի պատասխանել, կամ գոնե ես չեմ տեսել այս հարցերը։ Կարծում եմ այսպես, կարծում եմ, որ առաջկա մեկ ամսվա ընթացքում պետք է վարչապետի առաջ անընդհատ հարցեր բարձրացնել, բարձրացնել երկրի տարբեր լուծումների հետ կապված հարցեր և առաջարկներ և տեսնել վարչապետը դրանցից որն է ընտրում, եթե ինքը իսկապես մտադիր է երկրի տնտեսության, բայց կառավարությունը դա միայն տնտեսություն չի, այսինքն երկրի համար գիտության, սոցիալական կյանքի, մշակութային այլևայլ խնդիրների հետ կապված դիրքորոշումներ և լուծումներ առաջարկել։ Լավ, հարցեր առաջ չեկան, նախ ասաց, որ պետք է ժամանակ է պետք ծանոթանաս, այդ չգիտի, նա չգիտի, հետո նրանք ասեց կախարդական փայտիկ չի, բայց գոնե վստահություն չունի, բայց գոնե այսպես ինքնավստահ չասեց, որ փորձ է անելու, աշխատելու եւ ասա, եւ
հարց, որ երբ որ ներկայացրեց նախագահ վարչապետին, այդ ժամանակ ասեց, որ մենք բավականին երկար ենք քննարկել, զրուցել, ծանոթացել, այսինքն այստեղ հակասություն կա, թե չկա։ Ես չեմ կարող այսպես վերլուծաբար ասեմ, գիտենք, որ Կարեն Կարապետյանի որպես վարչապետի թեկնածուի անունը շրջանառվել է ժամանակին Հայաստանում, եւ գիտենք նաեւ տվյալ դեպքում գիտենք նաեւ, որ քաղաքապետի իր պաշտոնից հետո չնայած քաղաքապետարանի աշխատողների դրական հիշողություններին մենք քաղաքի կյանքի էական փոփոխություն չենք ցել, բայց դա շատ կարճաժամկետ աշխատանք էր։ Եվ ես չգիտեմ էլ այս վարչապետությունը իր համար կարճաժամկետ ծրագիր է, թե ավելի հեռանկար են։ Այս բոլորը մեզ համար հարցականներ են, նաև չգիտենք ինչ է նշանակում, ում հետ են քննարկել, գուցե Ռուսաստանի հետ են քննարկել։ Մենք չգիտեմ, ես անկեղծ եմ ասում, սրանք բոլորը խոսքեր են, որոնք սովորաբար ֆասադային են, որոնք սովորաբար պիտի ասվեն եւ սովորաբար ասվում են, բայց ոչ մենք բովանդակությունը, ոչ իրական տարողությունը չի գտնում։ Ես մեկ հարց կապված եւ կանցնենք մեր թեմային պանոնիքսերին լսելուց հետո, երիտուն նաեւ շատ լավ ներկայացրեց նոր ղեկավարին հանրապետության նախագահ եւ նաեւ խոսք ուղղեց հանրապետական ուսանողին, որ գալիս է նոր ոգի տալու մի մարդ, որ հանրապետական ուսանողին հետ ոչ մի կապ չունի, մի քիչ տարօրինակ չէ, սա կայացած կուսակցությանը։ Ոչ, ես կարծում եմ, որ կայացած կուսակցությունը չնայած երբեք չբարձրաձայնել, բայց բազմաթիվ ձևերով ցույց է տվել, որ ինքը իր ներսում իրական կարող ուժեր չունի։ Սրանք, այսինքն, չբարձրաձայնված, բայց համարյա կիսախոստովանված երևույթներն են եղել, երբ որ միշտ ասվել է, որ մեր կուսակցությունը ժողովրդի ընտրյալն է, սիրելին է, ուժն է, կարողությունն է, բայց յուրաքանչյուր կոնկրետ ոլորտում կատարվող պրոբլեմներից հետո միշտ հայտարարվում է, որ չկան կարող ուժերը կամ համապատասխան ուժերի առկայության բացակայությունը եւ այլն, սրանք պարզ խոստովանություններ են, որ կամ ՀՀԿ-ն որպես հավաքական որ չի գտել հավաքական լուծում կամ միշտ անձային խնդիր ունի եւ այդ անձային խնդիրը ոլորտային մենք անընդհատ բախվում ենք։ Ամենը խոսքը արմատական փոփոխությունների մասին, իսկ խոսքը արմատական փոփոխությունների մասին, դա մեր լոկը տնտեսական կառավարությունների փոփոխությունը, դրանով չի պայմանավորված։ Իսկ հստակ կարծիք եմ ուզում ասել, տնտեսական փոփոխությունների համար դեմոքրատի նախապատրաստել քաղաքական դաշտական դաշտ, որը արվում եւ արվել է։ Հենց մեր առավելան համակարգի փոփոխությունը, հենց մեր ժողովրդավարության խոսքի մամուլի ազատության այն շարժերը, որոնք դրական ուժերը ժխտեն, ես տեսնում եմ այդ դրական շարժերը։ Արմատական փոխել տնտեսությունը, տնտեսական համակարգը դա բավականին բարդ, բավականին լուրջ փոխընթաց է եւ իրոք մեկ մարդը նույնիսկ կառավարությունը ինքը միայնակ առանց հասարակության, առանց քաղաքականությունների այդ գոնե համաձայնության, դա փոխություն չէ, դժվար է։ Եվ այս կոնտեքստում եմ ես գնահատել Կարեն Կարապետյանի մուտքը, որ նա շատ են ազնվորում երևի, նու կառավարության փոփոխություն, նաև Կարեն Կարապետյանի։ Իմ խորին համոզմամբ, ես իմ նույնիսկ պատմության մեջ օրինակ ներկայացնել, ժամանակահատվածի տարբեր իրավիճակներում տարբեր հմտություն ունեցող մարդիկ են, այ հիշեք 90-ական թվականներին մեր նախարարները այնպիսի մարդիկ էին, որ գործադար, իդե Մոսկվայի, Ռուսաստանի, Եվրոպայի հետ կապված մարդիկ, որ ժողովուրդ է, կոպիտ եմ ասում, սովածեր եւ ուտելու բան պետք է տնտեսությունը շարժվեր։ Այդ ժամանակ այդ տիպի չինովնիկներ էին, այդ տիպի կար ժամանակ, որտեղ արդեն պրոֆեսորներ էին, որոնք այդ կառավարման համակարգը ստեղծել։ Ուրեմն այս կոնտեքստում այդպես եք դուք էլ ասեք եւ իրոք խոսում են Կարեն Կարապետյանը որտեղ որ աշխատել է դրական ամենաբարձր միջոցով եւ Գազպրոմում եւ քաղաքապետարանն է կարճ ժամանակահատվածում հիշում եմ 93-94 թվականներին երբ որ ես Արարատի գործում եմ աշխատում շփվել էլի դրական իր աշխատանքի ոճի որպես կառավարիչ որպես մարդ որը դիտելիքներ ունի հենց այնպես չի Լևոնը դրական էմոցիաներ առաջացնում։ Ինչ խոս վերջնական արդյունքում կապրեն կտեսնի, բայց այն ինչ որ այսօր մենք ուզում ենք, ես ես եվ եմ նաև, ինչ ենք մենք այսօր ուզում։ Արմատական փոփոխություններ ոչ միայն տնտեսական բնագավառում, այլ նաև կառավարման համակարգում, նաև սոցիալական, եթե որ եթե նշենք, որոնք են մեր այն հիմնական խոցելի տեղերը, դա սոցիալական բևեռվածությունն է,
տնտեսության, տնտեսական համակարգի այդ օրինաչափությունների խախտումը եւ ուստասերին որ ասեց։ Տնտեսագիտությունը տնտեսական համակարգի դարձյալություն կարգանի օրինաչափություններ ունի եւ դա չպետք է խախտվի։ Ոչ ժամանակի առումով, ոչ վարչական դեպքերով եւ նաեւ մեր ազգային խնդիրները, որը միշտ եղել է մեր հարցերի, մեր երկրի, մեր ժողովրդի գաղափարների ուղերձի կենտրոնում։ Ուրեմն այս երեք հիմնական հարցեր են, որոնցով պայմանավորված է ներսումա քաղաքական գերությունը։ Կարեն Ղարաբեյանը ասում է, ինչի այն ուղղությամբ պատասխանեմ, ինչի հանրապետական չի կապչունի, ավելի լավ որ հանրապետական չի, ավելի լավ որ ինքը այդ ժամանակահատվածում չի շփվել այն համակարգի հետ, որոնց այսօր եւ դրականի հետ նաեւ քննադատություն են ունեցել։ Ուրեմն դա կարծում եմ կուսակցությունը հիմա մենք երկերը որ ավելի լավ է քսին է։ Ամենամեծ ամենաինքնաբավ կուսակցությունն է ձեր։ Ուրեմն ֆանտրեմ պրովոկացիոն, որ խոսքը դրա մասին չի։ Ոնչի պրովոկացիա արդեն լավ բաներ են, բայց լավ բաներ են, գործում են պատասխանը։ Ուրեմն ունի խնդիրներ մեր երկիր եւ չի կարող ունենալ։ Մենք եթե ասենք արդեն 25 տարի կան, հստակի ասած դեռևս կա 25 տարի։ Պետությունը պետականություն ունենալու համար դա շատ կարճ ժամանակ է, բայց այդ ենք մի անգրվանի ենք ասել, որ տեսանելի է։ Եվ կատարած դրականները եկեք մի հատ պատմության մեջ նայենք։ Մենք պետություն ունենք, ունենք նաև երկրորդ հայկական պետությունը, ճիշտ է, դե ֆակտո է, բայց մենք ունենք բանակ, այն նայենք եւ համեմատվենք ապահով մյուս երկրների հետ, պատերազմով մեր խնդիրները, մեր բանը, եկեք նայենք պատմության հատվածում, կտեսնենք, որ բավականին ձեռքբերումներ ունենք։ Ձեռքբերումներ ունենք նաև ժողովրդավարության, մեր հարևանների մյուսների հետ համատասխան։ Ես մենք Ուզբեկստան չգիտեմ ինչ ես ասել։ Եկեք մենք ուզում ենք համատենք եվրոպական այն երկրները, որոնք հարյուրավոր տարիներ պետականությունն են, բնականաբար հրավշուտ է։ Այսինքն այս խալներն ու բաները ոչ թե կապված են միայն իրեն։ Դրանք սուբյեկտիվ գործոնները շատ է, բայց նաև օբյեկտիվ բաներ կա։ Դերևս մենք պետական ինստիտուտները չունեցած ազատականություն բացրեցինք մեր երկրի մեջ ծնվելու շրջանում։ Դրան հարցեր։ Ուրեմն կարծի ուրեմն այդ հարցին եմ պատասխանում, որ խնդիրը ինչու՞մ է։ Կարեն Ղարաբեյանը մեր երկրի եւ դրականի եւ բացականի հեղափոխի հետ քիչ է կապված, բայց այնքան ինչքան որ ինքը եղել է դրական ինիցիատիվը, եւ դա շատ դրական է։ Ես դուք ասում եք, որ Կարեն Ղարաբեյանը համոզված չէ, ես ընդհակառակ եմ, ես այն տպավորությունը ստացա ազգային ժողովում լսելով իրան, ինքը համոզված է խոսում ամենայն դեպքում։ Այն ինչու՞ կտրուկ բանը չի, ասես որ քաղաքական պայքից է, բայց ինքը իր ռազմագետի իր արածի հետ կապված համոզված է խոսում, բայց քանի որ մենակ իրենից ու կառավարությունից չի կապված, դա խոսը նաև քաղաքական, չգիտեմ, ատակներով, բնականաբար նա չի կարող, դա ճիշտ է չէ, որ ինքը այսօր ես գիտեմ, իսկ ես կանեմ ուժական մարդիկ, ես լավները չեմ ուզում գամ, տվեք ինձ նախագահ եւ ես ես երկիրը լավ ժողովեմ ուշ կտա։ Երեք կայացա դերական հիմնակարարման ընտրություններ մի շարք դերերում, մինչ այդ ընտրության նախորին հայտնի է, թե ինչ դեր ունեցավ իջ միացնում, սա ինչ է նշանակում Տիգին Փարաձյան, եւ երեք արդեն, այսինքն հենց այդ օրն արդեն իջ միացումը խոսում էին, որ իրավաճանասին հետաքնությունը ցույց կտա կամ պարզ դրամը, թե ինչ եղա, չգիտեմ դրան ինչքան վստահ եք, ինչքան չգիտա է, բայց շատ մեծ նմանություն էին տեսնում այն համենդեպս այնպես, որ ինչպես որ Գորիսում չհավատացին դրան, ասացին ինքնադատաստան է տեսել Սուրեն Խաչատրյանը, նույն բանն ասում էին իջ միացնում, որ ինքնադատաստանը տեսել գեներալ երիտորդին իր նկատմամբ կամ իրենց մեքենային նկատմամբ այս դեպքում, եւ դա այսինքն իմիտացիա է ստացել, ոչ թե ինքնադատաստանը տեսել։ Այսինքն կեղծ կրակոցներ այդ նկատում։ Եվ դրա արդյունքում, այսինքն այն մարդիկ, ովքեր կարող էին հաջորդ օր ընտրության հայքի թեշակոչ ստեղծել, այսպես հայտնի, որ 20 հոգու փորձություն են իրարել, շատ ճակում են, ինչի մեջ ենք մենք հիմա։ Ես շատ համառոտ խոսեմ այս մասին, հազար անգամ եւ ես լսարանում եւ մամուլում ծեծված է խնդիրը, բայց երևույթ է, սա կարծում եմ, որ մենք ունենք արդեն ավանդույթ դարձած ընտրությունների պրոցեսի քրեականացում։
տարբեր ձևերով քրեականացում եւ նախապատրաստման ընթացքում եւ բնքարանդրությունների ընթացքում եթե շատ հեռուն չգնամ մեր վերջին սահմանադրության քվեարկության ամբողջ պրոցեսը 1000 ու մի կեղտ բերեց եւ լրացուցիչ ցույց տվեց որ մեր իշխանությունը եւ ընտրությունների կազմակերպման մեխանիզմը գնալով ավելի ու ավելի արատավոր են դառնում Սա տեղական մարմինների ընտրությունը եւ կրկերը բորբոքում են տեղական մակարդակով, բայց նույն ձևերով են։ Քանի որ ես կարծում եմ, որ այս պահին մենք գործ ունենք ՀՀԿ-ի տեխնացուի հետ եւ ՀՀԿ-ն իմ կարծիքով, այսինքն ինքը դարձրեց տեղական ինքնակառավարման ընտրությունը քաղաքական, ինքը դարձրեց կուսակցական իր նախաձեռնություններ եւ լուրջ քննարկում չի լանցել այս հարցը եւ նույնիսկ ամփոփում չկա թե քաղաքականացումից հետո տեղական ինքնակառավարման մարմինների քաղաքականացումից հետո ինչ դրական փոփոխություն է եղել առհասարակ չունենք մենք այդպիսի պատկեր ունենք անհատական փոքր վերլուծություններով անհատական մոտեցումներ ոչ էլ ունենք իշխանության գնահատականը ես կարծում եմ որ այս պարագայում ՀՀԿ-ն ինքը պետք է ուղղակի նաև քաղաքական պատասխան տա ինչու ՀՀԿ-ի տեխնատոնների շուրջը շարունակ քրեական պրոցեսներ են կատարվում ամենատարբեր վայրերում ամենատարբեր տեղերում եւ շատ հայտնի անձանց ու ժառանգական ընտանիքների շուրջ Ես իրոք ես թեմայով իմ ընտրությունների հետ կապված ասել եմ եւ իմ շատ հաստատուն կարծիքը ունեմ եւ փորձեմ այս ընտրությունների մասին ասել, ուրեմն իմ ընտրությունները չի կարող քաղաքական չլինել, որտեղ նա ընտրությունների, հանրությունների մի մասնիկն է, մի բաղադրիչն է եւ եթե մենք նայենք ավելի բարդ համակարգեր Ամերիկայի Միացյալ Նահանգների Իդեմ եվրոպական որոշիչները տեսնենք որ այդպես է սկսում բոլոր երկրներում քաղաքական պրոցեսը համապետական ընտրությունները եւ ես միշտ ասել եմ դեռևս 90-ական թվականներից ով իմ ընտրություններում մասնակցումը ակտիվ չեմ ասում հաղթում մասնակցումը ակտիվն է հաջողությունը ունենալ այդ համապետական ընտրություններում ինչու որովհետեւ շփվում եմ մարդկանց հետ անմիջականորեն Այսինքն տեղում առանց կուսակցական շփվել հնարավոր չի, պարոն Ալեքսանդր։ Ասեք, դիտի խրատեն, իմ կարծիքը ասեմ, այդ ուրեմն շփվում եմ մարդկանց հետ եւ դրականն էլ, բացասականն էլ եւ ինքն է վերցնում։ Եվ մարդիկ են վերցնում իրենից։ Եվ կուսակցությունը տիպակաշխանա։ Հիմա ես ասեմ, հիմա ես ասեմ, ոչ միայն կուսակցությունը։ Կուսակցությունը իր մասով պարտվիրակ եւ պատասխանատվություն ունենալը եւ ունեցելը միշտ։ Ուրեմն ինչ հանրապետական կուսակցությունը պատասխանատվությունից Ես բեք չի խուսափում։ Ուրեմն ես դրա համար էս գիտեմ այն շան լավն է դապում միայն հանրապետական կուսակցություն։ Բայց դա դեռ պատասխանատվություն չի։ Շան լավ դապում է պատասխանատվություն։ Դի մտրությունները տեղերում, եթե դուք չգիտեմ, եղել եք տեղերում երկար, ես շատ եմ եղել։ Ես դա որ բանով եմ ասում, ուրեմն ես միշտ դի մտրություններում չաճում եմ ոչ միայն մեր ընտրատարածքից, ինձ շատ հետաքրքիր է որպես մարդու Բոլոր ընտրություններում 90-ական թվականներից սկսած լինում եմ մարդկանց տպել իմ ընտրությունները դրանք ես մի անգամ ասել եմ ուզում շեշտված ասեմ հանրապետական կուսակցության համար առանձնապես կարևոր չի թե ով է ընտրվում գյուղապետ։ Մեկ ասես թե ինձ իրանց ասած։ Միանշանակ ոչ թե ասած անի, մեկ ասես թե ինձ իրենց հետ աշխատելու։ Եվ եթե կուզեք այն մարդը որ այս կառավարության ծրագրի այս կառավարության դեմ քաղաքականությանը դեմա նա չի ճիշտ է չի, բարոյական չի ամենից է իրավական իրավունք ունի ընտրվի, ասենք համայնքապետ։ Ախները ես ընդհատեմ դուք շարունակեք։ Տարածքային ինքնակառավարման մարմինը հենց նրանով է տարածքային ինքնակառավարման մարմին, որն է կարող է եւ նույնիսկ պետք է կենտրոնական կառավարմանը հակոտնյավարք ունենա իր համայնքի խնդիրների համար։ Ասեմ ինչ։ Ախ դուք համաձայն լինեք, թե չի լինի։ Սա է միայն տարածքային կառավարման ընտրամաբանությունը։ Այսինքն համաձայնության համաձայնության տարածքային, չէ, այդպես չի ասած։ Կա նաեւ, չգիտեմ, օրենք եւ այլն, տարածքային կառավարման այդ ամբողջ ֆունկցիաները, որը կատարում է ավագանին, քաղաքբանը, համայնքապետը, դա տրված է այդ լիազորությունները կառավարման համակարգի մի մասը, տրված է այո, որ ինքը իրացնի այդ կմանը լիազորությունը։ Սա չի նշանակում, որ պետք է նա հակադրվի ընդհանուր պետական քաղաքականության մեջ։ Այո, այդ լիազորություններից հետո ինքը կա։ Դրա մարկա ավագանի, ընդրված, այո, ավագանի։ Այդ դուք արեցիք, ինչի հիմա ասում եք։ Ուրեմն, դրա մարկա
կորավ տեղական ինքնակառավարման մարմնի գործնական եւ իրական դակարակը, եթե կուզեք այսօր տեղական ինքնակառավարման մարմինները երբեմն ճիշտ ու արդարը դրանք երբեմն հակադրվում են իրար, այսօր երբեմն ճիշտ չի, որ տեղական ինքնակառավարման մարմնում ունի համայնքապետ այս մարդը, բայց արդար ձևով, ասիկա մի գյուղ, ես չեմ ասում այնտեղ որտեղ չգիտեմ, արդար այս ընդրություններում 36 գյուղ կա Արարատի շրջանում, մարդիկ կա, որ ունեն 8-րդ դասարանի կրթություն, բայց ունեն մեծ արարանում կան, ինչի՞ են գնում ընդ 8-րդ դասարանի կրթություն, բայց ունեն մեծ ազգուտակ ու ինքն դրվում է, արդար է, բայց ճիշտ չի Կնգիդիկ մասին։ Ինչ գիտի։ Բա ոնց իր ցուցակներում ունի այդպիսի կրթության մարդկանց։ Ո՞ր ցուցակներում։ Իր համապետական, պարլամենտական։ Ուրեմն համապետական ցուցակներում ես չգիտեմ, կոմունիկացիա չկա, չէ՞։ Ես չգիտեմ, այդ թղթին ես ավադում եմ։ Ինչ չէ, ո՞ր ես ավադում։ Դե հիմա էլ մարդը կարող է ժամանակին կրթություն հետո հերակայում, այդտեղ նույնիսկ գիտությունները տեխնատիկ ինչ չի ճարը։ Ոչ մի, ոչ մի։ Այս նամբոց հանուցան համար պարզ է, թե ինչ է։ ՀԿ-ի համար պարզ է։ Ես էլ գիտեմ, դուք էլ գիտեք, ուրեմն երբեմն կարող է գիտությունների տեխնատիկն, ինչ գիտեմ, դոկտոր պրոֆեսոր լինի, բայց քաղաքական դաշտում ինքը շատ ավելի թույլ լինի քանոցի ռոդասերանի կրթությունը։ Քան այն մարդը, որ ինչի կրթության շինարարական։ Քան այն մարդը, որ պայքարի դուրս եկան տեսակ բուտավյաների տանիքը։ Հիմա ես միացնում դուրս են եկել մարդիկ կիսամեռը, այսինքն ոչ պիտի։ Միրո, միրո, ինչ եղավ, այնտեղ բանը, իմիտացիա եղավ, բուտավյաների ձերբակալությունը, հետո բարձրորեն ներերություն, ներերություն, իսկ ով ասում, որ այդ բոլորին հանրապետական կուսակցությունը համաձայնա կամ լավ աչքով է։ Որտեղ հանրապետական կուսակցությունը չի միջամտում, ես ասում եմ, որ համաձայն, ես եմ ասում, որ հանրապետական կուսակցությունը համաձայն, ասում եք ով ասում, ես եմ ասում, ես ասում եմ նրանով, որ հանրապետական կուսակցությունը նույնիսկ իր կուսակցության շրջանակներում քրեական գործերին հետևողական չի, հակառակը խրախուսում է։ Սա ամբողջ մամուլը հանրությունը գիտի։ Դուք ուզում եք ասել, որ դա այդպես չի։ Դե ուրեմն դրա համար ես ձեզ դատարկում եմ հավատալ, պարոն Ալեքսանդրյան ջան։ Ձեզ գիտեք, իսկ ուրեմն իրոք ամեն մեկի գործն է, թե ինչի հավատում, ինչի չի հավատում, դուք կարծեք։ Ես ասում եմ, այն ինչ որ կա, ուրեմն հանրապետական կուսակցությունում այսօր այդ հարցերը ոչ միայն համաձայնական լավ ռոյա տալի կամ չգիտեմ ինչ, շատ խիստ է դրված այդ խնդիրը, բայց բացառապես ճիշտ է, շատ ճիշտ է, դուք վերջի դեպքերն էլ կարող եք բանանել, թե ինչ խնդիրներ ա դուք եւ ոստիկանության այս վերջի այդ դա շատ են գազում, դա ուրիշ քաչերն ան ու մի քիչ շոշափեք, ինչի համար բայց քիչ շոշափենք, մեկ բայց ինչու քիչ շոշափենք, իսկ ո՞վ ասում եք ուրիշ քաչերն կամ մյուս, ուրեմն մենք ենք տեսնում նախատեղ բաներ կա, որ դուք կներեք, ճիշտ չեք տեսնում։ Երկրորդը իսկով ասում որ մենք ամեն մի արածի համար դրական վերաբերում ենք ստացել։ Մենք ենք տեսնում, որ դուք բացասական վերաբերում չեք ցույց տալիս։ Շատ, ուրեմն բացասականին բացական վերաբերում ենք ցույց տալիս։ Բացասական ընդհանրին աշխատանքից դիկե խառագեմ, չի դեռ ցած։ Ներեցեք։ Սա արդյոք բացասական վերաբերմունքի նշաններ, էլ չգիտենք։ Ինչ է։ Ո՞վ է գնահատել վարչապետի աշխատանքը եւ ասել, որ դա բացասական է։ Ո՞վ է դուք մենակ այս ամբողջ մարտիկ կան, չգիտեմ ինչքան, մենակ սուրիկ խաչ, 1 2 3 բանով։ Չէ, մարտիկ քուրիշներին են դե, բայց ինքը մոդելային կեր, պարոն Ալեքսանդրյան, մոդելային։ Ուրեմն այն կան։ Շատ մարտիկ ու դրանցան բաներ կան։ Թողած անդադեդ բանը դու սուրիկ քաչ։ Ախր, բայց չի փոխում տեղից։ Այն նախն էջ որ սուրիկ քաչանը կրվել է թուրքերի դեմ, դիեր խնդիրներ ալու։ Այդ բաներն էլ հիշեք։ Մարդկային տեսակ է, ես չեմ ասում որ սուրիկ քաչանը յուրաքանչյուր արած։ Հիմա եթե ՀՀԿ-ի դրամաբանությամբ գնանք, ասում արա Խանդուանն էլ է կրվել թուրքերի դեմ, հետո ինչ որ կրվել է։ Հիմա ես էլ ասում սուրիկ քաչանը էլ է կրվել, հետո։ Ես եւ հանրապետական կուսակցության մեծամասնությունը երբեք այդ երևույթների ես ես ասում եմ շատ ոչ թե պաշտոնական, շատ անկեղծ հավանություն չի տալի, ուրիշ բան որ հավ երեքը տարածած ինֆորմացիա է այսօրվա արդյունքներով, ինքը դերադասի որ ասել է երեքը ընտրությունների մասին եւ ավարտել, ասել իմ կարծիքը ասեմ, ուրեմն չերեք գալով չներ բոլոր տեղերում էլ որտեղ բոլոր չէ, բոլոր տեղերում հիմնական մեծ մասում ընտրությունները անցել է շատ նորմալ և ակտիվ։ Ուրեմն դրականը որն է, որ ավագանին, եթե միջամտակներ քաշվի չեն կազմում ավագանու գույությունը, այսօր ավագանու համար պայքարում են, այսինքն մի
2-3, ասենք 90-ականների էին, բանը պրոգրեսիվին, ավագանները դեմ են ջահերներ, մարդեր չկար, որ դներին։ Չէին, այսօր ավագանու համար պայքար ագնում, ես սա շատ դրական եմ, ասենք մարդիկ հասկացել են, որ այդ կառույցը շատ կարևոր է, այդ կառույցը կարող է վերահսկող լինի, եւ այդ կառույցը կլինեն փորձառու վերագետ, ինտելեկտով եւ այս երկրի, այդ գյուղի հետ համակեմա շարժվում է ոսկը։ Սա ես դրական եմ տեսնում։ Իսկ ավագանում համար, այսօր պայքարամը ունի։ Փոքր գյուղերի սկսած մինչեւ մեծ համակեմա։ Երկրորդ, ես ակտիվություն եմ տեսնում կուսակցությունների, քաղաքական կուսակցությունների կողմից դեպի ինքնուրույն։ Այսինքն քաղաքական կուսակցությունները, քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները հասկացել են, որ ես ուզում եմ հաջողության հասնել։ Իրենք պիտի սկսեն այն ամենասկզբից, որ ամենասիրտն է կարևոր, ոչ թե մենակ հրապարակային ելույթները։ Այս առումով ես դրական տեղաշարժ եմ տեսնում, բայց էլի են հին բաներ կան տեղեր կա, որ դա ներդրյալ գյուղում, դա հանրապետական կուսակցության հետ չի կապված, դա կապված չի մյուս քաղաքական ուժերի հետ, դա կապված է մարդկանց հետ, որ մարդիկ այսօր մի նաև բացասական ասեմ, տալիս են ձայնը այն մարդու, որը դեռևս բացասական է, որը վաղը միսօր գնամ, մի հատ չգիտեմ, տեղեկանք վերցնեմ, մի բան անեմ, այսինքն ոչ թե այդ մարդը ոնց ղեկավարի այդ համայնքը, կա առաջ ընթաց, բայց դեռևս չեն հասկանում շատերը, բարեկամին, հարևանին, դեռևս ընտրությունները այս ձևով են համակերպվում, այս սա ամենա կաշառք չկա, ասեմ ձեզ, գյուղապետարան փոքր, հատկապես փոքր համար, ես կարող եմ, ուրեմն կաշառքն ու բարեկորցությունը, ես այդ կարծիքին եմ, կաշառքն ու բարեկորցան այս սահմանը այնքան բարյակա ու այնքան շոշափել, այդ նույն կաշառքը կարելի է ձևակերպել, ես դեմ եմ դրա, ես դեմ եմ, որ ասֆալտ են անում, դուք չեք տեսնի, 20-18 տարի ես պատգամավորում, դուք չեք տեսնի, ես խոստանամ ինչ որ գյուղում, եւ որ ասֆալտ կանեմ, նույնիսկ բյուջեին ասեմ ասֆալտ կանեմ, որտեղ դա պատգամավորի, ես այդ երևույթներին, բայց ցավոք այդ երևույթը կա, ցավոք դա հիմնացած երևույթը։ Հիմա եթե Չմիածին վերադառնան, քաղաքն պատասխանատու զգում է իրեն կատարվածի համար։ Ուրեմն եթե այսօր մենք ամեն ինչը գիտենք մամուլից, դեպուս այս անգերով նաև կարող, ուրեմն ես ինչոր ես գիտեմ ինֆորմացիա։ Մենք չգիտենք։ Չէ, դուք ավելի շատ կարող եք իմանալ, ես չեմ ասում, ես գիտեմ այդ ինֆորմացիայից ելնելով, կպարզվի ինչի ինչոց է, իրոք իմիտացիա է, եվ կարծում եմ դուք կտեսնեք, որ գնահատականը կտեսնեք։ Եթե մենք հավատանք դատական պրոցեսին, հաջորդ հարցը սա է։ Դե պիտի հավատանք։ Ոնց հավատանք, ախր բազմաթիվ օրինակներով ամեն ինչը, ուրեմն ամեն ինչը, դիքի խառացել, ուրեմն 90-ական թվականներից սկսած, ես ինչի մասին այսօր մենք խոսում ենք, ես ու շատ անկեղծ եմ, միջել անմիջական, գիտեք ինչ կա, չէ, շատ անկեղծ եմ խոսում, ուրեմն դա ասեմ։ Չեմ հավատում, դուք անկեղծ գտնում եք, որ մի հավատացեք, կատարյալ, բայց ես չեմ ասում, բայց որևէ մեկը ասել է, որ կատարյալ աստված չի, ոչ կարա հայկը կատարյալ լինի, ոչ կարա, ոչ հայկը նա կատարյալ, ոչ էլ այսօրվա ընդդիմադիրն է կատարյալ, ոչ էլ մեզնից յուրաքանչյուրս անձնավորված, մենք կարող ենք մի քիչ լավ բաներ, ոչ կատարյալ չենք կարա, այդ պատասխանությունը բավականի ժամանակ կառավարությունը այդ պատասխանը ոնց կարող է կատարյալ լինի, երբ որ անցածից սկսած այսօրվա այդ ամբողջ բեռը իր ուսերին է, չի կարող կատարյալ լինի։ Եվ արատները, որոնք ուզում են նաև վերացնել։ Այո, կան շատ արատներ, բայց այդ արատները, այդ եմ ուզում ձեզ հիշացնել, որ այդ արատները այսօրվա չեն, ոչ էլ այսօրվա չգիտեմ այդ ոչ Խաչատրյան ուրեմն բոլոր, բոլոր չէ, բոլոր այն մարդիկ, այն քաղաքական ուժերը, այն արատները, ոնց որ այսօր գույցունի, դրանք բան Ալեքսանդր, անգլիս եւ շիտակ, ՀՀԿ-ն գիտի չէ, որ Էջմիածինը գեներալ Մանվելի ոչ չնանա, տիրույթն է, եւ այնտեղ առանց գեներալ Մանվելի շնչելու դժվար է արտաշնչել, եթե գեներալ Մանվելի տիրույթը ըլներ, այս բաները չէին ըլներ, ուրեմն արդեն գեներալ Մանվելի տիրույթը չի, այսպես այսինքն եթե ինչ-որ մեկը փորձեր աշխիջեր, այսինքն եթե սրանից 5 տարի, այսինքն եթե սրանից 5 տարի, 10 տարի առաջ այնտեղ որևէ մեկը ռիսկ չէր անում, եւ ոչ մի այնտեղ ռիսկ չէր անում տեխնացում դնել, այսօր դնում են եւ պայքարում են, ուրեմն արդեն եւ հայտնվում են հիվանդանոց, ուրեմն ես այդ կարծիքով, դեռևս հիվանդանոց կամ ուրեմն մյուս ուղղությունների չէ, ուրեմն գեներալ Մանվելի չի, մի հատ եկեք այն մյուս կողմինն էլ մի հատ խորը ուսումնասիրենք,
Ոնքեր են մյուս կողմից։ Ախր են մյուս կողմից ռիսկ ունեցողը ինչքաննա առաջադրվելու։ Մեկը փո ռիսկը արել։ Դուք ինքներդ ասեցիք։ Ուրեմն, պարոն Ալեքսան, շիտակն ենք խոսում։ Հնարավոր է, որ ինչ որ մեկի տիրույթը ճեղքերա ուզում տալ, բայց ինձ ճեղքեր տվողները իրենք կարողա չեն համապատասխանում հանրության բարոյական եւ քաղաքականության բարոյական հանրապետական զուսակցության։ Ահա, դրա։ Քաղաքական Նաև նպատակներից մեկը այն է, ախր այս 15 տարի այդ նպատակներից մեկն է։ 15 ընդհանրակը մինչև այդ 15 տարին է ձևավորվել բաները։ Հա, այսինքն միշտ չի կրկնվել, ավելի խորացել է։ Դուք հիանալի պատասխանեցիք, ես շնորհակալ եմ։ Իսկապես, ես կրկնում եմ, դա եկել է 90-ական թվականներից եւ կուտակվել է։ Այսօր ուզում ենք դա վերացնենք։ Այսօր ուզում ենք, որ այդ դիտում այդ հեղինակությունները, այդ նույն հեղինակությունները պատահական մարդիկ չեն։ Հեղինակությունները ձեր կերպերը ժամանակի ընթացքում, պատերազմի ընթացքում, այդ նույն մարդկանց համար, որ այսօր բացական են գործում, այդ նույն մարդկանց համար մարդիկ հավաքվել են, հազարավոր մարդիկ եւ չգիտեմ բան են արել։ Ճիշտ է, բայց դրանք տարբեր խնդիրներ են։ Տարբեր ժամանակներ են, խնդիրներ չի ասի, տարբեր ժամանակներ են։ Այսօր այո, այդ նույն մարդիկ պիտի հասկանան, որ այսօր այն ժամանակները չեն եւ պիտի փոխվեն։ Եվ հանրապետական կուսակցություններ այսօր քաղաքականությունը այն մեջ խնդրանք է, որ հանրապետական կուսակցությունը օգնի նրանց հասկանալ դա։ Ուրեմն այդ ձևով է լարվում։ Շնորհակալ։ Ուրեմն այդ ձևով է լարվում, դուք դա տեսնում եք եւ հետագա տեսնում եք։ Փոփոխություններ շատ կան։ 5 տարի առաջ ու այսօր փոփոխություններ շատ կան։ Համանալիություն կվերկուցնա։ Ոչ ոք չի չերանի անգամ առաջադրվել։ Հիմա որ ռիսկ են անում առաջադրվում, դա դուք առաջընթաց եք դիտարկում։ Առաջընթացի խնդիրը չի, ուրեմն այդ ես ուզում եմ որ հեղինակություն ասած բառը մենք դիտարկենք ոչ ավելի լավ։ Իմ հեղինակությունը նույնիսկ քրեական հեղինակությունը, այսօր գողերի մասին է ճիշտ։ Հենց այնպես դա չի բերում։ Եթե խոսքը Գրիգորյան Մամվելի մասին է, ասեմ, Գրիգորյան Մամվելը ժամանակին, պատերազմի ժամանակին, ես դա գիտեմ շատ մոտիկից, ես իրա անձնական որակն չեմ ճանաչում, ուրեմն չեմ հետը, բայց այնջո միօքը ուրեմն չի նշանակում, չի նշանակում դա, չի նշանակում դա, ուրեմն այդպիսի երևույթներ եղան հելեշեք, կամ մոզեր, ուրեմն այդպիսի երևույթներ եղան։ Չէ, դրա համար էլ բոլշևիզմը հայկական կեղտոտ գործեր է։ Բնական երևույթը, համենայնպես այդ հեղինակությունը միայն բացասական իմաստով դիտել է, ճիշտ չի։ Հետո դատարով արդարնա բոլորն ավելի ունեցել են նաև հեղինակություն, կրվել է այս երկրի համար շատ այն մարդիկ, ովքեր Ռուսաստանի փախում են, ոչ չի ժողովուրդը ոչ չի ճանաչի, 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 բայց ես ուզում եմ ասել ձեզ, որ չի կարելի։ Երկու կողմը, բանի, երկու կողմը պիտի նայեք։ Ես դեմ եմ դրան եւ ուսակցությունն է դեմ դրան։ Որ հերինակ, այո, պիտի ելնի շատ ավելի ազատ։ Բայց եթե հերինակություն, ուրեմն դեսեք։ Դեսեք, դուրսա տեսա։ Դու շատ հերինակություններ դու կտեսնեք, որ դուրս է գալու բանը։ Իսկ դա չի կարող։ Իդրանում չէ, դա մի հատ չի կարող։ Դա ժամանակ էլ ասեցիք, այսպեսի դեպքեր չեն լինի։ Իսկ քաղաքի կգրանցենք եւս մի վկայություն, ոչինչ չի լինի։ Այսօր կան հեղինակություններ, չէ՞, որոնք առանց ուժային բանի մարդիկ գնում են իր այդ մարդիկ այսօր գնում են ավելի շատ այդ տիպի մարդու հետ, որ ունևորա, ոչ գիտեմ ունի հերենակություն։ Այսօր դա գնա հանրային բարոյականությունն է ձևավորվել այդպեսին։ Ուրեմն դա որից եմ գտնում, մի քիչ մեր հասարակության մեջ եղած, ձևավորված երևույթի մասին է, որը ես Բան Ալեքսանյան ջան, հասարակության հիմնական արժեքները ձևավորվում են, սա հասարակագիտական օրենք է, ոչ ին կամքնա, ոչ ձեր կամքնա, հասարակագիտական օրենք է, հասարակության հիմնական արժեքները։ Եթե ցեղասպանական հասարակությունը ցեղասպանացին հասարակությունա դառնում, քրեական հասարակությունը վերին շերտ ղեկավարողը քրեական հասարակությունա դառնում, բարոյականը իրավականը իրավականա դառնում, հասարակությունը հիմնականում կախված է իշխանության վարկից։ Կուզենայի, որ ես հայաց չդառնամ։ Ուրեմն ես էլ եմ հասարակ։ Ախր դու հակառակը չի կարող ասել։ Ես երբ դերիկները շատ եմ գնահատում, բայց ես էլ եմ դիտ կարծացի, ուրեմն։ Չէ, դիտ կարծացի։ Իշխանություններն են ձևավորվում հասարակական բան, ուրեմն այդ իշխանությունները մեր հասարակության։ Դա հասարակական զարգացման իմաստով չէ այդպես։ Նախ մեր հասարակությունը, եթե խոսում ենք մի շերտի մասին, սա ուրիշ բան է, մեր հասարակությունը ես պատերազմ եւ ընդհանրապես որ առողջ դիլեր, առողջ դիլեր շերտեր շատ ունի։ Ուրեմն սա միանշանակ է, ես կարծիքի ինչ է, որ հասարակությունը այսօր դերասան ձևավորվել է, որ հասարակության մեջ շերտեր կան, որ շատ առողջ են ՀՀԿ-ն եւ բան
ուրեմն ՀՀԿ-ի մեջ շատ ավելի շատ առողջ ուժեր կան, քան յուրաքանչյուր կուսակցության մեջ։ Ես ձեզ կարող եմ դա հիմնավորել, ապացուցել, որ 20 տարի, 15 տարի մարդիկ պաշտոն են ունեցել, չգիտեմ, կարող էի, չգիտեմ, Հայաստաննալ կարող են միուս անել, բայց այսօր լուսանցներում են, բայց էլի ՀՀԿ-ն եւ այսօր բանը ՀՀԿ-ը հազարավոր անդամներ այսօր տեղերում միջինից է ցածր մակարդակով են ապրում, եւ դա մեր 2-3 անուն, որոնք ՀՀԿ հրա հարցը ՀՀԿ-ը դե ՀՀԿ-ը չեն, որոնք եւ ՀՀՇ-ի ժամանակին եւ այդ դաշնակիցները եւ փողոցները այսօր էլ ՀՀԿ-ի են, ուրեմն ՀՀԿ-ի մասին կարծիք ասելուց դի վեսեր այն մարդկանց, ովքեր ձևավորել են այդ կուսակցությունը, ովքեր այդ կուսակցության կմակնեն կազմում, ովքեր այսօր կանգնած են այդ կուսակցության ղեկավարահուսակ հիմքում, դե ես անուններ եմ ասում։ Շատ ներողություն, ես անուններ եմ ասում։ Ես հակասեցի։ Ես չեմ հակասում։ Հակասեցի։ Ես ասում եմ։ Դուք ասում եք, միջևերջին միջ գավարտեմ, հետո դուք փաստ։ Այսօր նստած են մեր առաջին շարքերում մարդիկ, որոնք 15 տարի է, չգիտեմ, պաշտոններ ունեն, հանձնաժողովների նախագահ են, մտեք ես տներ այսօր։ Տեսնեք, ապրում են շատ նորմալ սովորական մարդկանց համեստ կյանքով, եւ տեսեք շատ շատ ընդդիմադիրների, որոնք երեք չգիտեմ ինչ էին, այսօր արդարությունից են։ Հիմա ձեզ ասեմ ինչով հակասեցին դուք ձեզ։ Ներողություն։ Այո, շատ նորմալ դեպքով են։ Մինասյան Գագի, Կարախանյան Վազգե, այն առաջին շարքում որ նստած է։ Պարոն Ալեքսանդրյան, ասեմ ինչու՞ մեր ձեր հակասում։ Նախագահ անդամ, համեմատ դրանք 15 տարի է դեպուտատ է։ Այն նշված որտեղ ՀՀԿ-ն է։ Տեսեք, ես բոլորովին չեմ կասկածում, որ այդպիսի մարդիկ կա։ Բայց ինչի՞ մասին։ Հակասությունը սրանում է։ Ինչո՞ւ։ Հենց նոր դուք ասեցիք, որ ինչպիսին հասարակությունն է, այդպիսին իշխանությունն է։ Հաջորդ քայլով ասեցիք ՀՀԿ-ի մասին։ Ես այդպես չասեմ, իմ խոսքերը մի, ուրեմն ես ասացի, որ հասարակությունն է ձևավորում իշխանությունը։ Սա տարբեր բաներ են։ Հասարակ, ես ասում եմ հակառակը, իրավացի։ Ես ասում եմ հակառակը, իշխանության արժեքները դառնում են հասարակության արժեքները։ Հիմա դուք երկրորդ, երբ որ ՀՀԿ-ի մասին ենք խոսում, ասում եք, մի դատեք ՀՀԿ-ի այդպիսի անձերով, դատեք ՀՀԿ-ն ձևավորած առողջ մարդկանցով։ Ես ասում եմ, այդ ոնց է, որ ՀՀԿ-ի այդ արատավոր մասը չի ազդում ազնիվ եւ արատավոր։ Ինչո՞ւ ասում, որ չի ազդում։ Ուրեմն ՀՀԿ-ն իշխանական կուսակցություն ունի, իշխանություն, իսկ բոլոր ժամանակներում իշխանությունը ձգող ուժ ունի։ Ես էլի եմ այս մասին ասեմ, լուսաբանի նման, որ այդ բոլորում իշխանությունը ձգող ուժ ունի եւ բոլոր այն իշխանությունները, այն կուսակցությունը, որ եղել են իշխանություն, կոմունիստական կուսակցություն, չգիտեմ, որերի սկիզբը շատ ազնիվ մարդիկ են եղել, մեր ՀՀՇ-ն, դրանից հետո եկա կուսակցություն, որ կուսակցությունը դառնում է իշխանը, շատ բնական է, որ այն մարդիկ, ովքեր հեն մանկետ են գտնում, մտնեն եւ դա չի պայմանավորված իշխանությունների կամ ՀՀԿ ղեկավարության։ Դա շատ բնական երևույթ է։ Դա բնական չի։ Բայց ՀՀԿ-ն ի տարբերություն շատ կուսակցությունների, ի տարբերություն շատ պրոցեսների ինքնամարկերման պրոցեսա փորձում անի եւ անելու է, եւ դուք կտեսնեք, որ մենք օկենթանի կլինի եւ հաղթանի 28 տարի դեռ կլսենք։ Ուրեմն հետո շատ են խոսում ՀՀՇ-ի իշխանության մասին, այս 15 տարի չի եղել իշխանությունը։ ՀՀԿ-ն եղել է իշխանության մաս, ՀՀԿ-ն ունեցել է վարչապետ, այդ վարչապետի ժամանակ, նայեք, եթե դրական մոտիվներ են ասում, ասում են դա ՀՀԿ-ի ժամանակ չի եղել։ Ուրեմն այն տնտեսական առաջընթաց եղել է ՀՀԿ-ի վարչապետ ունեցած ժամանակ, բայց ելի ՀՀԿ-ն ինքը լիազեկ իշխանություն չի ունեցել։ Մենք շատ լավ գիտենք, որ ՀՀԿ-ի բան իշխանություն կուսված է դա առաջին հերթին։ Այսինքն Կարապետյանի ժամանակ ինչ որ առաջընթաց ունի, սա կարող է ՀՀԿ-ինը չլինել, հա՞։ Չի կարող ՀՀԿ-ին ինչ լինի, որովհետև ՀՀԿ-ն հիմա ունի իշխանություն։ Բայց այս ժամանակվա վարչապետի ժամանակ ՀՀԿ-ն իշխանություն չուներ եւ ասում են, այս ժամանակ իշխանությունը առաջին հերթին ազգային ժողովն է եւ նախագահն է։ Իշխանությունը ընդունում ժողովուրդ, ուրեմն նախագահն է ձևավորում հիմնական կառավարությունը եւ մեծամասնական բանով նախագահի հետ աշխատում է ազգային ժողովը։ Այդ ժամանակ նախագահ հանրապետական կուսակցության անդամ չէ, ինչ խոսում, ինչ որ մասով ՀՀԿ-ն իշխանություն էր, բայց լիարժեք բանը, քաղաքականությունը դա դրական լինի, բացական լինի, ՀՀԿ-ն իշխանությունն է եղել լիարժեք 2008 թվականից եւ 2008 թվականից է իրականությունը, իրականությանը պատասխանն է տալիս ու տալու է։ Պարոն Ալեքսանյան, դատարանը Սպասացիկի Ղարաբյան կարան Ղարաբեյանի հետ կապված, որ հարցը նա երկարաժամկետ պաշտոնավարման համար եկել, թե կարճաժամկետ, մանավանդ որ կարան Ղարաբեյանն ասաց, ես ավելի բարձր աշխատավարձ եմ ողել եկել, ավելի ցածր աշխատավարձի, ինչի համար է եկել, եթե դուք կթողնեք, ասենք շատ բարձր աշխատավարձ։ Ես կարծում եմ, այդ հարցին ես հասկացել եմ, ուրեմն ես կարծում եմ, եւ կարան Ղարաբեյանը ինքը եւ հանրապետական ուսուցումը կարա Կարապետյանին ընտրել է ինքնին եկել աշխատելու համար։
Եթե Կարեն Կարապետյանի մոտ ստացի այդ աշխատանքը, այն խնդիրները, որը դրված է իր առջև, իսկ ինչի պիտի չաշխատի։ Իսկ ով կխանգարի իրան ու չաշխատի, հայական ինչի։ Այսինքն պատասխան չունի այդ հարցին։ Ուրեմն այդ հարցը շատ լիարժեք պատասխան ունի, այդ շատ լիարժեք պատասխան ունի, որ հանրապետական կուսակցությունը, երկրի նախագահ Կարեն Կարապետյանի մեջ է տեսել այն խնդիրների լուծումը, որոնք ապագայում կլինի, եւ մենք հույս ունենք, որ այդ խնդիրները կլուծի եւ Կարեն Կարապետյանը կաշխատի։ Սահմաններում կռվում է ամիդա ամենաթանկ բանն է տալի կյանքը։ Դեմ ինչի՞ դերը։ Իրանք հարցնեք ինքը կասի։ Լավ, շնորհակալություն։